Հիմա տեղափոխվենք քննչական կոմիտե, որի առջև այս րոպեներին բողոքի ակցիա է անցկացվում, իրավապահներին օրես շարունակ չի հաջողվում պարզել, ովքեր էին այն ոստիկանները, որ Վանաձորի բաժնում ըստ հայտարարության խոշտանգել ու նվաստացրել են արցախցի Տիգրան Ուլուբաբյանին։ Երեկ քննչականի առջև մեղավորներին հայտնաբերելու պահանջով կրկին ակցիա էր, այսօր ցուցարարները որոշել են վերադառնալ։ Իմ գործընկեր Նաիրա Բուլղադարյանն է այս պահին մեզ հետ ուղիղ կապով Նաիրա, ողջույն, խնդրում եմ այսօրվա ակնկալիքը ներկայացնես ցուցարարների։ Աստղիկ պահանջը մեկն է, բացահայտել այն ոստիկաններին, որոնք ըստ Տիգրան Ուլուբաբյանի իրեն խոշտանգել են Վանաձորի ոստիկանությունում, նրանց ներկայացնել մեղադրանք եւ ամենակարևորը ազատազրկել, քանի դեռ չեն հասցրել վերացնել այս գործի ապացույցները։ Մոտ 10-ից 15 րոպե է, ինչ նրանք քննչական կոմիտեում են հարցաքննության եւ փաստաբանը Ռոման Գերիցյանը իր հետ բերել էր Տիգրան Ուլուբաբյանի այն հագուստը, որով նա այդ օրը ներկայացել էր Վանաձորի ոստիկանություն եւ ինչպես ինքն է պնդում, իրեն դաժանորեն խոշտանգել էին, ծեծել էին, հայհոյել էին։ Նշեմ, որ քննչական կոմիտեի շենքի առջև երեկվա համեմատությամբ շատ մեծ թվով ոստիկաններ կան, նաև այստեղ են մի քանի տասնյակ քաղաքացիներ, որոնք եւս նույն պահանջը ունեն բացահայտել եւ պատժել ոստիկաններին։ Այժմ առաջարկում եմ դիտել փաստաբանի Ռոման Գերիցյանի հարցազրույցից մեկ հատված եւ տեսնել այն հագուստը, որը նա ներկայացրել է քննչական կոմիտե։ Պարում են պասիվ նախաքննություն, շատ պասիվ նախաքննություն։ Այդ տեսեք, այսօր հավաքի համար տեսեք ինչքան մարդ հավաքվել, ուժ, ջանք, երան չեն խնայում, բայց նախաքննության, այո, բայց նախաքննությունն իրականացնող մարմինը քննիչը պետք է օպերատիվ հետախուզական միջոցառումներ իրականացնող հանձնարարական տա հենց ոստիկաններին, որպեսզի կատարեն որոշակի գործողություններ։ Չեն կատարում, այդ ամեն ինչը իրականում չի կատարում։ Ասեմ ավելին, հաղորդումը ներկայացվել է ՀՀ քննչական կոմիտե, հենց այս փոստարկողն եմ ես ներկայացրել, չեմ խոսում ԶԼՄ-ների հրապարակումների մասին։ Չգիտես ինչու բարույթը նախաձեռնել է Լոռի մարզային քննչական վարչությունում։ Երևի միգուցե հապչե որոշակի գործողություններ կատարելու նպատակով, բայց պատշաճ նախաքննական մարմին, այսինքն մարմինը, որ գործով պետք է իրականացնել նախաքննություն, հանդիսանում է խոշտանգումների վարչությունը։ Միայն 3 կեսօրի ես կարծում եմ սա արհեստական ձգձգում էր։ Արհեստական ձգձգում էր պայմանավորված որոշակի հանգամանքներում։ Միայն 3 կեսօրին գործը հասնում է պատշաճ քննիչին, այսինքն վարույթն իրականացնող պատշաճ մարմնին։ Միգուցե այսպես փորձում էին արագ աշխատել, որ Տիգրանին շուտ հացնեին այնտեղ հարցը, բայց դրա փոխարեն կարելի է կապ հաստատել իմ հետ եւ Տիգրանին ասել, որ ներկայանա այստեղ։ Սա այդ կոֆեի հետքն է, որ Տիգրանի վրա շպրտել են, նշելով, որ կոֆեի այս բաժակում այսքան կոֆե կար, այս սենց են արել նրա վրա, պահե։ Իսկ սա է շորերի վրա քերծվածներն ու հետքերը, տարբեր մազեր էլ կան անգամ այս շորերի վրա, սենց շատ ցուցադրել չեմ ցանկանում, այս մազերը երևում է, վստահեցնում եմ, որ սա Տիգրան Ուլուբաբյանի մազերը չէ, այս էլ քաշոցի հետքերը, 1, 2, սա արդեն փորձագետը կասի, ինչ աստիճանի է քաշված, թևերն էլ է երևում քաշված, ինչ։ Տիգրան Ուլուբաբյանը նշում է, որ այս հատվածով բարձրացել են փակել դեմքը, այ միջև ստեղը, քաշել են միջև դեմքը փակել, հետո ապտակել մի քանի անգամ։ Սրա վրա վստահեցնում եմ առկա են ոստիկանների կենսաբանական բազում հետքեր։ Նաիրա, ես եւս մեկ հարց ունեմ, եթե քեզ ճիշտ հասկացա, այս պահին հենց դուժող ճանաչված Տիգրան Ուլուբաբյանի հարցաքննությունն է տեղի ունենում, արդյոք դրանից հետո կարող ենք ակնկալել հարցի պատասխանը, թե ոստիկաններ կան, որոնք նաեւ մեղադրյալ են ներգրավելու կամ, չգիտեմ, կասկածվող ոստիկաններ։ Աստղիկ բանը նրանում է, որ նրանք հենց այդ են պահանջում եւ երեք երբ այստեղ բողոքի ակցիա էր տեղի ունենում, քննչականը նրանց խոստացել էր, որ երկրորդ անգամ եկեք հարցաքննության, եկեք նույնականացնենք այն ոստիկաններին, որոնց մատնանշում է Տիգրան Ուլուբաբյանը, եւ դրանից հետո մենք կորոշենք իսկապես այստեղ կա հանցագործություն թե ոչ։ Եվ ըստ այդմ էլ կորոշենք ձերբակալել, հետո մեղադրանք առաջադրել եւ փաստաբանը նշում է, որ նրանք այս ամենը կարող էին անել հենց առաջին անգամվա հարցաքննությունից հետո, երբ Տիգրան Ուլուբաբյանը պատմել էր այն ամենը, բայց փաստորեն ըստ փաստաբանի ոչինչ տեղի չէր ունեցել։ Նրանք լսել էին նրան, հարցաքննել էին եւ նրան ազատ էին արձակել։ Եվ երեկվա բողոքի ակցիայից հետո քննչականը որոշեց նորից հարցաքննել, նշելով, որ եկեք մի քանի քննչական գործողություններ անենք, օրինակ ճանաչման գործողություններ անենք, եթե դուք գիտեք ոստիկանների անունները, իսկ փաստաբանը արդեն 2 ոստիկանի անուն
նշել է, այդ անունները տվեք, իսկ ընդհանուր առմամբ նրանք 6 հոգու են նշում, այն 4-ին էլ կարող ենք նույնականացնել եւ փաստաբանը նշում է, որ Տիգրան Ուլուբաբյանը 1000 ոստիկանի շարքերից կարող է նշել հենց այն 6 ոստիկաններին, որոնք իրեն խոշտանգել են։ Եվ փաստորեն հիմա այդ քննչական գործողությունները պետք է իրականացնեն, ըստ Ռոման Երիցյանի նա հույս ունի, որ այդ գործողությունները կիրականացնեն, թեև նշում է, որ ամեն դեպքում փորձը ցույց է տալիս, որ խոշտանգման հոդվածով քրեական գործերը իրենց ավարտը չեն ունենում մեղադրյալներ։ Մի քանի գործեր հայտնի են, ազատությունը դրանց անդրադարձել է, որտեղ իսկապես մեղադրյալներ մինչև այս պահը չկան, բայց նրանք պնդում են, որ մենք շարունակելու ենք մեր պայքարը այնքան, որ այն ոստիկանները, այն 6 ոստիկանները, որոնք ըստ Տիգրան Ուլուբաբյանի իրեն խոշտանգել են, հայտնվեն մեղադրյալի աթոռին եւ ամենակարևորը հայտնվեն ճաղերից այն կողմ։